President of the United States Joe Biden. Ժամերած Վաշինգտոնում իշխանությունը ստանձող Ջո Բայդենի վարչակազմը դժվարթ է նկատելի փոփոխություններ կատարի հարավային Կովկասում ամերիկյան քաղաքացանությունում։ Այսօր ազատության այդ զրույցում նման կարծիք հայտնել ին վերլուծաբանները։ Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ Երևանում ու Ստեփանակերտում ուշադրություն գրավեց Յակոմինսկի խմբի համանախագահող երկրի միացյալ նահանգների համեմատաբար զուսպ արձագանքը տեղի ունեցողին երբ ոստեյցյան որոշիչ դեր ունեին Ռուսաստանն ու Թուրքիան, որոնց զինվորականներն էլ ի վերջո ստանձնեցին Արցախում եւ նրա շուրջ անվտանգության ապահովումը։ Նյու Յորքի Ամալսարանի Աբու Դաբիի մասնաճյուղում դասավանդող սոցիոլոգիայի պրոֆեսոր Գեորգի Դերլուգյանը այսօր ազատության այդ զրույցում այսպես հիմնավորեց իր տեսակետը։ Я думаю, под отношение к Южному Кавказу никакой, а потому что это очень дальний э и не самый важный район мира. Կարծում եմ հարաֆային Կովկասի ուղությամբ ամերիկյան քաղաքականությունում որովևէ փոփոխություն պետք չէ սփասել, որովհետև սա աշխարի շատ հեռու եւ ոչ այդքան էլ կարեւոր տարածաշրջանից է։ Հարաֆային Կովկասը ինչ որ կարեւորություն ուներ եւ կարող է ունենալ Ռուսաստանի ու Իրանի հետ հակամարտության ժամանակ։ Սա Իրաքանում այսպես ասած անցումային տարածաշրջան է, բայց եթե նման հակամարտություններ տեղի չունենան եւ եթե Ռուսաստանի հետ հակամարտությունը ստանա ոչ ռազմական ու ոչ տնտեսական բնույթ, Ապա Սկարչասասկովկասը նշանակություն ուներ հնարավոր ռազմակայանների ու նավթագազամուղերի պատճառով ռազմակայաններն ու նավթագազամուղերը Հայաստանի հետ ուղակի կապ չունեն Եթե Ռուսաստանի այդ հակամարտությունը ընդառնա դիվանագիտական, գաղափարախոսական կամ անգամ տնտեսական ուղով, ապա դժվար թե հարավային Կովկասի համար ինչ-որ բան փոխվի, որովհետև չեն սպասում ժողովրդավարության հետագա տարածում եւ նոր ապտերազմներ։ Համնայն դեպս կարծում եմ, ամենը նոր վարչակազմը կփորձի խուսափել նոր պատերազմներից։ Հայաստանի արտգործնախարարության դրամատրաստ ղեկության համաձայն ԱՄՆ-ի Հանրապետության անկախությունը 1991 թվականի դեկտեմբերի 25-ին 92-ի հունվարին հաստատվել են դիվանագիտական հարաբերություններ Երևանում Ամերիկյան դեսպանությունը բացվել է հաջորդ ամիս իսկ Վաշինգտոնում Հայաստանի դեսպանությունը 92-ի մարտին Անցած տարվա 1-ին պատերազմի նախորդին ընդունված Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարության համաձայն մեջբերենք Հայաստանը քշարունակի զարգացնել բարեկամական գործընկերությունը եւ խորացնել ռազմավարական երկխոսությունը Ամերիկայի միջազգալ նախագների իթ Հայաստանի զարգացման ու բարեփոխումների օրակարգի իրագործման, ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պաշտպանության տարածաշրջանային եւ միջազգային կայունության ու անվտանգության ամրապնդման ուղություններով։ Մշբերմյան ավարտ։ Ռիչակագերական կոմիտեի հրապարակած վերջին տվյալների համաձայն անցած տարվա հունվար-նոեմբեր ամիսների արդյունքով Միացյալ Նահանգները Հայաստանի 6-րդ խոշոր առևտրային գործընկերությունն է Ռուսաստանից, Չինաստանից, Շվեյցարիայից, Գերմանիայից ու Իրանից հետո։ 2020 թվականի առաջին 11 ամիսներին հայ-ամերիկյան երկողմ առևտուրը կազմել է 132.4 տասնորդական միլիոն դոլար կամ Հայաստանի ողջ արտահանման առևտրի 4%։ 1992 թվականից իվեր Միացյալ Նահանգները ավելի քան 2 միլիարդ դոլար աջակցությունը ցուսաբերել Հայաստանին։ Կովկասի ինստիտուտի տնօրեն քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդերյանի կարծիքով Բայդենի վարչակազմը նախ եւ առաջ կենտրոնանալու է Չինաստանի ուղությամբ, հաջորդ կարևոր տարածաշրջանը Եվրոպան է, Ռուսաստանը առաջնային չէ եւ եթե Վաշինգտոնը մանկան որոշեն ինչ որ նախաձեռնությամբ հանդես գալ Մոսկվայի ուղությամբ, ապա այն ավելի շատ իրանց զգացնել կտա։ Он так Украина и меж Центральной Азией, 칸, Арафаин Кавкасом. Иск Казбейн территория. О, в Америке вообще вот этот маятник Որոշ çapով կփոխվի ԱՄՆ-ի հռետորաբանությունը, թե միացյալ նահանգները ինչ արտակին քաղաքականություն պետք է վարի, ավելի շատ իզոլյացիոնիստական, թե հոգուտ գլոբալիզացիայի այդ ճոճանակը ԱՄՆ-ում միշտ է գնում գալիս եւ քաղաքական առումով այն արտահայտվում է այդ երկրի հանրապետական ու դեմոկրատական կուսակցությունների վարած արտակին քաղաքականությունների տեսքով։ Բայդենի օրոք հռետորաբանությունը փոքրինչ ավելի գլոբալիստական կլինի։ Trump-ը շատ յուրահատուկ նախագահ էր Միացյալ Նահանգների նախորդ 70-80-տարիների ընթացքում ուստի դույզը ինչ այլ ռետորաբանություն կլինի։ Ինչ վերաբերում է հարավային Կովկասին առնչվող ամերիկյան իրական քաղաքականությունը չեմ կարծում, թե լուրջ ինչ որ փոփոխություններ տեղի ունենան։ Что касается реальной политики в отношении Южного Кавказа, я не думаю, что могут произойти сколь-либо серьёзные изменения.